Հիմա ես ուզում եմ խոսքը փոխանցել պրոֆեսոր Լորան Փափազյանին, Մարսելի նոր բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքի ղեկավարն է պարոն Փափազյանը, ով ղեկավարում է Մարսելից հատուկ չվերթով Երևան ժամանած մասնագետների երկրորդ խումբը, մինչ ձայն տալը պարոն Փափազյան ուզում եմ իմ երախտագիտությունը արտահայտել ձեր քայլի, ձեր աջակցության կապակցությամբ եւ հույս ունեմ, որ նաեւ ձեր ուղերձը կքաջալերի մեր քաղաքացիներին ավելի բարձր մակարդակով պահել կարգապահական հակահամաճարակային կանոնները եւ խնդրում եմ նաեւ եվրոպական փորձը եւ կարծիքը ասել մեր հակահամաճարակային 3 կանոնների նկատմամբ պահել դիմակ, կրել դիմակ, պահել սոցիալական հեռավորություն եւ պարբերաբար ախտահանել ձեռքերը։ Այս 3 կանոնների վրա ենք մենք այսօր կենտրոնացած եւ կուզեինք նաեւ լսել ձեր կարծիքը, թե ինչքանով են այս կանոնները ճիշտ ընտրված եւ ինչքանով այս կանոնների պահպանումը կօգնի մեզ արագ հաղթահարել իրավիճակը։ Համեցեք։ Merci, Monsieur le Premier ministre. Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Բարև, շատ քիչիկ մը հայերեմ գխոսեմ գո, ֆրանսերեմ բդի հոսեմ։ Tout d'abord, je voudrais dire à quel point je suis fier d'avoir mené cette mission destinée à apporter un peu de soutien à nos collègues arméniens. Նախ եւ առաջ շատ մեծ հպարտություն եմ ապրում, որ կարողացա այս մեծ առաքելությամբ ժամանել Հայաստան եւ սատարել մեր հայ գործընկերներին։ J'ai une pensée pour mes grands-parents qui ont quitté ce pays il y a 100 ans maintenant. Ես մտածում եմ անընդմեջ իմ տատիկի եւ պապիկի մասին, որոնք փախել են Հայաստանից 100 տարի առաջ։ J'ai rencontré des équipes de médecins et d'infirmières extrêmement courageux, extrêmement compétents, mais qui sont épuisés. Պատիվ եմ ունեցել հանդիպել հայ գոլեգաներին, որոնք շատ կոմպետենտ են եւ որոնք աշխատում են օրնիբուն, սակայն ուժասպար են այս պահին։ Et je vous implore, comme Monsieur le Premier ministre, à respecter les 3 mesures principales qu'il a énoncées, c'est-à-dire garder les masques, bien se laver les mains et garder suffisamment de distance. C'est comme ça que l'Arménie, comme les autres pays, comme nous tous, nous arriverons à vaincre cette maladie. Կկրկնեմ այն ինչ ասաց պարոն վարչապետը, կոչ եմ անում բոլորիդ պահպանել հակահամաճարակային կանոնները, դրանք շատ պարզ են եւ կիրառվում են ամբողջ աշխարհում։ Խոսքը վերաբերում է դիմակի կրելուն, ձեռքերը պարբերաբար ախտահանելուն եւ ֆիզիկական, սոցիալական այդպես կոչված ֆիզիկական հեռավորություն պահպանելուն։ Դա միակ պարզ կանոններ են, որոնք կկարողանան մեզ փրկել այս իրավիճակից։ Et j'espère enfin, dans l'avenir, contribuer à améliorer les relations entre les médecins et les infirmières arméniens et français et faciliter les échanges et la coopération. C'est ce à quoi je me livrerai dans les prochaines années, je m'y engage. Այս համագործակցությունը պարզապես դեռ սկիզբ է մեծ մեկ այլ համագործակցության, որը ըստ երևույթի տարիներ կշարունակվի եւ մեծ սիրով կցանկանամ համագործակցել հայ բժիշկների հետ եւ կիսվել փորձով ոչ միայն այս համատեքստում, այլ ընդհանուր առմամբ։ Je vous remercie. Շնորհակալություն։